Պարոն քաղաքապետ, առնվազն երկու անգամ դուք եք այս դահլիճում ասել, մի քանի անգամ մենք ենք բարձրաձայնել այն խնդիրը, որ մենք մշակույթի հանձնաժողովում կրթության չունենք անդամ ավականու և նիստերին չենք կարողանում մասնակցել քվեարկելու իրավունքով։ Բայց նաև դուք եք զգուշացրել մշակույթի հանձնաժողովի նախագահին, Տիկին Մկրտչյանին, որ լույս խմբակցությանը տեղեկացնի նիստերի համար, որպեսզի մենք էլ ունենանք մեր մասնակցությունը, որը համառորեն Տիկին Մկրտչյանը չի անում։ Եվ առնվազն մեկ հարց կա այս նիստում, որի քննարկմանը մենք հնարավորություն չենք ունեցել մասնակցելու։ Խնդրում, ուզում եմ հասկանալ Տիկին Մկրտչյանի այդ համառորեն մեզ չտեղեկացնելու միտումը։ Տիկին Խաչատրյան ջան, ճիշտ ասած, եթե ինչ-որ մի բան օրենքից դուրս է արվել, խնդրում եմ ասեք, եթե ոչ, ապա մանրամասները կարող ենք նորից քննարկել, բայց հիմա չէ, էլի օրակարգի ժամանակ չէ, նիստից հետո քննարկել ոնց են կամ ինչ են կամ։ Չենք կարողացել քննարկման հնարավորություն։ Չէ, բայց օրենքով ձեզ ոչ մի… Պետք է բոլոր խմբակցություններն իմանան բոլոր նիստերինը, մենք օրենքով միայն քվեարկելու իրավունք չունենք, պարոն քաղաքապետ։ Շատ լավ, շնորհակալություն։